Նկատել եք, որ մարդիկ, որոնք որ համամիտ են ձեզ հետ, շատ ավելի գեղեցիկ են, քան մնացածը։ Եթերում եւ փողթափողներն են, հիշեցնեմ խաղի կանոնները։ Կանոնները հետեւյալ են. Այս խաղին կարող են մասնակցել 18 տարեկանից բարձր ցանկացած անձինք։ Պայքարում են երկու թիմ երկուական մասնակցով։ Յուրաքանչյուր թիմ ընտրում է իր կապիտանին, որը պետք է պատրաստի ուտեստը։ Երկու կապիտանները առանց օգնականների ներկայության դիտում են այն տեսանյութը, որտեղ հայտնի շեֆ խոհարարը պատրաստում է մրցութային ուտեստը։ Այնուհետև օգնականները բերում են ուտեստի բաղադրիչները, ընդամենը 1 րոպեում։ Երկու թիմերին տրվում է նույն ժամանակը։ Կապիտանները պարտավոր են հիշել ուտեստի անհրաժեշտ բաղադրիչները, չափաբաժինը ու պատրաստման ձևը։ Եթե օգնականը չի հասցել բերել բոլոր բաղադրիչները, ապա թիմը կարող է ստանալ դրանք ճիշտ պատասխանելով հաղորդավարի հարցերին։ Յուրաքանչյուր թիմ պետք է ուտեստը մատուցի երկու ափսեյով՝ խոհարարին և հակառակորդ թիմի համար։ Վերջում սկսվում է համտեսման փուլը։ Շեֆ խոհարարը որոշում է հաղթող ուտեստը։ Հաղթող թիմը ստանում է գլխավոր մրցանակը՝ 20,000 դրամ արժողությամբ նվեր քարտ Օրգանիկուս բնական կոսմետիկայի խանութների ցանցի կողմից։ Եվ այսպիսով մեր տաղավարում գեղեցկույներ են, որոնք որ 21 են խաղում, ինձանից շատ ավելի լավ։ Ֆուտբոլիստուհիներ, այդպես են ձեզ կոչում։ Այո։ Ֆուտբոլիստուհիներ։ Այո։ Շսկակույտ։ Ֆուտբոլիստուհիներ։ Բարև ձեզ, սիրելի ֆուտբոլիստուհիներ։ Բարև ձեզ։ Ընտրեմ ներկայանալ եւ ակումբը ձեր նշել։ Ընկերուհիս ֆուտբոլիստուհի չի։ Ա, դուք։ Մենք երեքով ենք։ Ես կապչունեմ։ Իսկ դուք ինչուհի եք։ Մատնահարդարուհի։ Իսկ ֆուտբոլիստուհիները մատներից հարդարում են։ Այո։ Ես դարպասապահ եմ, ես չեմ հարդարում։ Ահա, ես էլ չէ, բայց ես էլ չի դարպասապահ։ Так, եւ սկսենք դեզանից։ Մատնահարդարուհի, ձեր անունն է։ Ռայա։ Ռայա։ Ռայա մատնահարդարուհի։ Դարպասապահուհի։ Դարպասապահ։ Ինչու՞ բա դարպասապահ, եթե ֆուտբոլիստուհի։ Դարպասապահուհի, դες դիլինի։ Չէ՞։ Դե չէ, արդեն դիրքերով չեն ասում, հարցակվողուհի։ Ես ֆեդերացիայում կհուշեմ։ Ֆեդերացիայում չէ, լեզվի պետական տես։ Եմ։ Ձեր անունն է։ Արմինե։ Արմինե, ֆուտբոլենակով։ Հենց այս պահին Լեռնային Արցախում եմ խաղում։ Հա, դու Լեռնային Արցախ։ Այո։ Ահա, Արմինե Լեռնային Արցախ։ Так։ Անի, Ռումինիայում եմ խաղում։ Ամբողջ Ռումինիայում դու ի՞նչ խաղում ես։ Ակումբան ու Ռումինական։ Այո, բանատ։ Բանատ։ Ստյաուեմ չէ՞ խաղում։ Չէ։ Չէ։ Դա Վերամին ճաճը։ Եվ Նելի Փյունիկ ակումբում։ Նելի Փյունիկ։ Հասկացաք։ Եգոր Գլումով Դավթաշեն։ Այո։ Լավ, ո՞վ է կապիտանը կարմիր թիմի։ Ես կլինեմ կապիտանը։ Այստեղ իմաստ կա հարց տալու։ Որտե՞ղ ո՞վ է կապիտանը։ Ես եմ։ Դուք եք կապիտանը։ Այո, կապիտանը Ռումինիայից է։ Ժամանել Ռումինիայից։ Իսկ այնտեղ ո՞նց եք հիմա այս պահին այստեղ։ Ինչ է։ Արտակուրտ եք եկել։ Հա, արտակուրտ եք։ Չեք փախել էլի։ Չէ։ Հա։ Գնում ենք ամսումեկին։ Չեն տնդրում դես այնտեղ։ Լավ, կապիտաններով գնանք տեսնենք այսօր պարոն Արմին ինչ է պատրաստել եւ հետո կվերադառնանք այստեղ։ Դուք պարոն Արմին կտեսնեք ձեր էկրաններին, դուք կարող եք ոչ միտեղ չհեռանալ եւ մնալ շարունակել վայելել այս մեր հիանալի այսօր խոհանոցա ֆուտբոլային ծրագիրը։ Գնացինք։ Անի, խնդրեմ ուշադիր կլինես։ Կտեսնես ոնց է պարոն Արմին պատրաստում, որ գաս միասին։ Նել գիտես, մի քիչ սկլերոզնում ես, բայց դա կհիշեմ ամբողջ։ Ինչ ոչ, խնդրեմ ես։ Ողջույն հարգելի հերոստատիտող, ինչպես եք։ Ես շատ լավ եմ եւ շատ հետաքրքիր ու տեսնենք պատրաստելու տավարի մսով եւ շատ առողջարար բրոկլիով։ Ինչեր ունենք բաղադրիչներ։ Բուլղարական բիբար, բրոկլի, տավարի միս, քունջուտի ձետ, շագանակագույն շաքարավազ, կրախմալ, մեղր, իմբիր, սխտոր, ձետ, խաշած բրինձ, սոյայի սոս, աղ եւ բիբար։ Սկսում ենք տավարի միսը համեմելով։ Համեմում ենք աղ եւ բիբար։ Հավասարպես շրջում ենք իրանց։ Ես շատ կարևոր պրոցեսա, որտեվ միսը էլ հնարավոր չի ունենալու, որ այսպիսի համեմունքներ իրավրեն վերցնի։ Տապակը տաքացնում ենք, սկսում ենք քունջուտի ձետից։ Մի քիչ ձետը տաքանա, որ սկսենք տապակել մսերը։ Թողնում ենք մի կողմը լավ տապակվի, հետո կշրջենք արդեն։ Այս ընթացքում կարող ենք
խաշել բրոկլիները, ես միշտ բրոկլին վերջում եմ խաշում, որտեվ որ սառուցաջուր չօգտվենք նորից։ Բրոկլիները ուղղակի բլանշ ենք անում եռացրած ջրի մեջ։ Մի քիչ աղ։ Մսերը շատ բարակ չեք կտրատում, որ շուտ չչորանան, իսկ մի քիչ սոշնյունությունը ապահովի։ Թողնենք այս կողմը տապակվի, ավելացնում ենք բրոկլիները։ 4 րոպե, ոչ ավել, թեկուզ կարող եք դրանից քիչել խաշել բրոկլիներին։ Հենց երկու կողմը տապակված լինի արդեն, միսերը կհանենք և կպատրաստենք սոուսը։ Միսերը արդեն պատրաստ են, կարող ենք գազը անջատել, տեղափոխում ենք մսի կտորները, ավելացնում ենք սովորական ձետ, սոխ և իմբիր, երկար և բարակ ձողեր ենք ստանում, ճարտում ենք սխտորը և կտրատում ենք, միան բրոկլին հայենք, բրոկլին արդեն պատրաստա, կարող ենք բրոկլին հանել, տեսեք ինչ սիրուն գույն ունի բրոկլին, մենք ընդհանրապես ռեստորանի ոլորտում այս գործից հետո պարտադիր բրոկլին դնում ենք սառցաջրի մեջ, որ ինքը գույնը ապահովի և ավել չեֆի։ Օքեյ, հիմա միացնում ենք գազը և ավելացնում ենք սխտոր և իմբիրը, խաղենք, պատրաստում ենք ավելացնել սոյայի սոսը և պետք է կտրատենք նաև բուլղարական բիբարը։ Ավելացնենք սա էլ և հիմա ավելացնենք արդեն սոյայի սոսը։ Ավելացնում ենք շաքարավազը, շաքանակագույն, մեղրն ենք ավելացնում ես պահին և ավելացնում ենք արդեն մսերը, կարող ենք մի քիչ այս ամանը ջուր լեսնենք մեջը, թողնենք, հիմա խառնում ենք մսերը սոսի հետ, այսպես, և այս պահին ավելացնենք բրոկլիները, ավելացնում ենք այս ավելացած ջուրը, կամ մեկը պետք է ավելացնենք կրախմալ, նաև կարող եք մի թեթև կրախմալ ավելացնենք այս ջուրին, որ հեշտ լուծվի, կրախմալ ուղղակի օգտվում ենք, որ մի թեթև սոսը խտասնե, ինչ կողքից լցնում ենք, շատ լավ, այսպես թողնում ենք, ծածկում ենք իրան մոտ 4 րոպե, 4 րոպեից մեր ուտեստը պատրաստա և արդեն իրան կմատուցենք խաշած բրինձով կամ որևէ տեսակ նուդել կամ լապշայով։ Դե ինչ, արդեն մեր բրոկլին և միսը պատրաստ են, շատ սիրուն գույներով, ստեղ ունենք բրինձ, բրինձը ավելացնենք ամանին, եթե մի քիչ բրինձը շատ խաշեք, կարող եք այն ձևավորված անեք էլի, այսինքն լցնեք մի ամանի մեջ ու հակարակ շուրտակ իրան, բայց դրա համար պետք է շատ լավ եփի ձեր բրինձը, և հիմա արդեն կավելացնենք, շատ լավ, սոսն ենք ավելացնում, և այսքանը, դե տեսակ, բրինձ խաշած էր արդեն, այսինքը գործը հեշտացրել էինք, ունեինք արդեն բրոկլին և միսը պատրաստված, բրինձը ավելացնում ենք և այս միսը բրոկլի հետ իրասոսով ավելացնում ենք բրինձի վրա և վայելում ենք, շատ արագ, շատ համով ուտեստ, մոտ մի 15-20 րոպեում հաստատ կարող եք պատրաստել, բարի ախորժակ։ Դե ինչ, շնորհակալություն պարոն Արմին, այսօր պատրաստում ենք բրոկոլիով միս և բրինձ, միս թվում է, որ շատ համեղ հեշտ պատրաստող ուտեստ է։ Կարանք մի պատրաստենք։ Կյանք շատ հեշտ էր, բայց մենաց հասցնենք, ես գիտեմ ես, հաստա չենք հասցնել, բայց դա կարանք։
Մեկրոպե ժամանակ ունեք, որ բերեք այն ամեն ինչ պետք է ուտեստը պատրաստելու համար, կապիտանները թելադրում են, օգնականները ուշադիր լսում են եւ գնում են եւ շատ արագ վերում են։ Ընդամենը ունեք 1 րոպե։ Լսի, մի րոպե ժամանակ ունենք, պետք է հասցնես։ Ես անհանգաշարժեմ։ Տեսնենք։ Վազեցի։ Սխտո։ Ինչ՞ի։ 5 սեկունդ է։ Որած մեկա։ Так. Mm-hmm. Support in this matter. Ani, sakhe. Asmen. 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 Օսլա, ձեդ, սխտոր, կոճապղպեղ, սոյայի սոուս, մեղր, աղ, պղպեղ, շաքանակագույն, շաքարավազ։ Ինչ եք մոռացել։ Կարմիր պղպեղը, բրինձը։ Բայց ում պատճառով մոռացա։ Կներեք։ Ну, մեղավորը կապիտաններն են, ինձ թվում է, որ այո, դուք տարապելու բաժին եք, թող կապիտանները իրենց մեղքը վերցնեն իրենց վրա։ Կհնչեն հարցեր։ Երկուական եւ եթե ստանանք ճիշտ պատասխան, ուրեմն կգնաք եւ կբերեք այն ինչ որ պակասում է։ Պարզ է։ Այո։ Ուտեստը պատրաստելու համար մենք ձեզ տրամադրում ենք ուղիղ 20 րոպե, քանի որ պարոն Արբինի ասեց 15-ից 20 րոպե հանգիստ կարող եք պատրաստել, պարոն Արբին ինձ թվում է պատրաստել 13-ից 14 րոպեվա ընթացքում, դուք համոզված եմ որ պատրաստեք 20 րոպեվա ընթացքում։ Պատրաստ ենք։ Պատրաստենք։ Սկսեցինք։ Բեր։ Բեր, ինչ ասա, ինչ բերի։ Գնա բեր մի բան։ Գնա բեր։ Ասում եմ, ինչ բերեմ, ասում ես։ Լսի դաժին։ Գնա բեր, ինչ բերեմ։ Ինչ բերեմ։ Հավով ուզում ես գլխից խմես։ Իրականում ատենց եք։ Անունները մորանում եք արմի, չի գիտեք ինչ է, ոնց։ Մատովցից եմ տալիս։ Մատով չի կալի ծուստար, չի կալի։ Ձեզ փոքր ժամ չէ ծուստար, որ չի կալի մատով։ Մարդկանց։ Ար հասարակ։ Հավան բեր հենց հիմա։ Տապակ է դրա անունը։ Տապակ։ Հավա չի կալի ասել։ Հավա թուրքերեն է։ Հա։ Այո, կարելի է, եթե դուք թուրքերի հետ եք խոսում, բայց տապակ։ Տակ։ Եվ հա, այստեղ արդեն կտրատում ենք։ Տակ, բրինձի հարցը, ինձ թվում է կարելի է տալ բրինձի հարցը, որ շատ արագ թիմերը ունենան բրինձ։ Հարց է հնչում, որ ճիշտ պատասխանեք, կստանաք բրինձ։ Մեր գործընկերներից մեկը ունի ուտեստ, որը կապված է մայրաքաղաքի հետ։ Դու էլ հիշի։ Շատ համեղ է։ Աթենք։ Լինում է պանլով, լինում է սպանախով, լինում է դասական։ Աթենք ես կարծում։ Աթենք եք դուք ասում։ Так, Աթենքը ճիշտ եք ասում։ Աթենքի ինչը։ Ինչը մայրաքաղաքի հետ կապված կարող է լինի։ Աթենքի ինչը։ Միսը։ Ինչ ես խոսում։ Ինչ միս։ Կտրտի։ Իրանց նման։ Լսո՞ւմ Երևանյան միս կա, Մադրիդյան միս, լսել եք։ Մունդը տես չէ։ Ինչ թվում է կլինի։ Մադրիդյան միս։ Չկա։ Ու տեստ այդպեսի։ Որնակ գնաս ասես, մի հատ ինձ Մադրիդյան միս տվեք, կտամ։ Մի բան կտան հաստատ։ Մի բան կտամ, բայց կոնկրետ ու տեստի անուն։ Ինչ կոտլետ գիտեք։ Կիևյան։ Օ՜։ Արմինեն արտնացավ։ Ես դեռ քնած եմ։ Այո։ Ես սոված եմ եկել դիտավորյան։ Սոված եք եկել։ Այո, բայց ես պետքա չէ՞ սարքե որ դու ուտես։ Так, բրինձ։ Բրինձը գնաց։ Համարենք որ երկու թիմին է տալիս ենք, բարի։ Չէ, չէ, մեր տակ երիկա։ Ոնց։ Մերսի։ Արմինեն։ Արմինեն ի՞նչ են ասում։ Արմինեն ի՞նչ են ասում։ Արնետ։ Հա, չէ։ Ունի Արմինեն ինչ որ կեղծանուն։ Այո։ Ո՞րն է։ Փոսով։
Ինչա? Փոսո։ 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 Այդա փոսը։ Ինքը որ ծաղում է։ Ես կվառեմ, ես կանեմ։ Ինչն է ծաղածը, տեսեք, ունի փոսիկներ։ Էն էլ ինչքան։ Ունի, լիքը փոսիկներ։ Так, բայց բարի է, լավ, ձեր բրինձն է տալիս։ Ես նորմալ եմ։ Իմիջալուց, տեսեք, որ հատուկ ուրիշ բրինձ չեմ տալի, տալիս եմ ձեզ ամենաշուտ եփող բրինձը։ Թայլանդական մարանիկի հրաշք, արդեն մաքրել են, լվացել են, պետք է ուղղակի բացել և տեղադրել այնտեղ, որտեղ որ ուզում եք եփել։ Բացի բրինձից մարանիկը իհարկե ներկայացնում է ուրեմն ինչ՝ համյունքների և ձավարեղենի հարուստ տեսականի։ Ունի կակաո, իմ սիրելի, թխվածքների և ըմպելիքների համար և արդեն նորույթ սոդա, շատ գեղեցիկ փաթեթավորմամբ, որը կարելի է շատ հարմար օգտագործել։ Զիփականով բացում եք, օգտագործում եք և փակում եք։ Չի խոնավանում, չի կորցնում իր օգտակար բոլոր հատկանիշները։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիկ, մարանիկ։ Так, благодет այստեղ լցրեցին արդեն, իսկ տեղադրում են, այստեղ դեռ չեն հասել։ Ինչ բրինձ է լցրում։ Բրինձ։ Благодет լցրու հալավեսա երում։ Կրակը վառեք տակ։ Ճիշտ է, դուք եք դա անում, Արմինե։ Հերո էր է ինձնից։ Ա, դուք որոշել եք ձեզ սպահել ինչպես ով։ Շեֆը։ Շեֆը։ Հասկացա։ Ամենաշատ վաճառվող ձետն է Արմինեն օգտագործում, կապույտի մարդեն օգտագործել է, անհոտ է, պարունակում է վիտամիններ A և F, որոնք որ թե ֆուտբոլիստներին, թե չֆուտբոլիստներին կարևոր են և պետք են։ Եվ իհարկե Благодет հետ ցանկացած ուտեստը լինում է համեղ։ Լինում է երեք տեսակի, հիշեցնեմ, արևածաղկի, եգիպտացորենի և խառնորդ, ձիթապտղի և արևածաղկի միքս։ Благо, արևից մի մասնիկ ձեր և մեր խոհանոցներում։ Նենց հարցեր կտաս, նա երեխեքը ինչ են անում արա։ Բադուտը ինչի համար ես։ Ես գազն եմ վառում։ Ես էտ է հոզա բան էի անում, են կտրտում եմ, են… Բայց ես եմ չէ հուշել։ Բայց ես էլ եմ ֆայմը, չէ։ Չէ։ Արմինե, մալադեց, երացել ես ջուրը։ Իհարկե։ Ապրես, ինչ ես անելու բա։ Բրինձ եմ լցնում։ Բրինձ ես լցնելու որեփի։ Ես աշկաչափով գիտեմ։ Օքեյ, օքեյ։ Արմինե, Թիբո Կուրտուայի կամ Ալիսոնի պես սխալներ կատարում ես։ Բոլորս էլ կատարում ենք։ Բոլորս չէ, ես չէ, որտեվ ես դարպասապաչ եմ։ Բայց որ լինեիք։ Բայց որ լինեի, հաստատ քեզանից շատ կանեի։ Հիմա դու անում ես այդպիսի սխալ։ Հա, անում եմ, բայց ավելի շատ, ոչ թե նայում ենք սխալներին, այլ ոնց կուղես դրանք։ Եվ ոնց կուղես։ Ալիսոնը չկարողացավ։ Դաշտում ով ինչ սխալանի, դարպասապա պետքա ուղի, չէ՞, ճիշտ եմ։ Մեղավորը դարպասապան։ Չէ, ճիշտ անունն է դարպասապան։ Այո, իսկապես դարպասապան թիմի կեսն է, բայց հետաքրիր բան կա։ Չգիտեմ աղջիկների մոտ ոնց, տղաների մոտ միշտ ենց էր, չէ, օրինակ երբ որ փոքր ժամանակ փոքր հասակում ֆուտբոլ են խաղում, որ ֆուտբոլ խաղալ չգիտեր, ասում են դու դարպասապա կլինի։ Չաղը։ Ну, չաղը, դանդաղ շարժվողը, բայց հետո արդեն գնդակի տե։ Այո, գնդակի տե։ Այդ չաղ ու դանդաղ շարժվողը դառնում է։ Так, ի՞նչ կա։ Բրինձը լցրել եք, փակեք։ Այրվում է, չի այրվում, պետք է արդեն շրջել միսիկը։ Դա անում է… Այո, այո, կապիտանը, կապիտանը եպման հետ ինչ կապում։ Ինչպես հայտնվեցիք Ռումինիայում, այդքան շատ Հայաստանում ֆուտբոլիստուի չկա, որ արդ երկրում խաղում, բա դուք եզակի եք։ Ոչ։ Քանի հոգուց այդքան եզակի։ Ոյ, շատ են։ Շատ խաղացողներ ունենք, հավաքականի անդամներից խաղացողներ։ Չէ, որոնք որ Հայաստանից են գնացել արդ երկիր։ Քանի հոգի կա։ 10-ից ավել։ 10-ից ավել, որ արդ երկում խաղում են։ Այո։ Օքեյ։ Так, ես էլի կյանքից հետ եմ մնացել։ Եվ ի՞նչ է, ի՞նչ վիճակում է ռումինական ֆուտբոլ։ Ձեր թիմը ընդեր որտեղում է։ Երրորդ։ Երրորդ։ Այո։ Ահա։ Դեռ շարունակում ենք պայքարում ենք։ Այո։ Որ չեմպիոն դառնանք։ Իհարկե։ Պայքարում ենք։ Ռումինիա չեմպիոն կունենաք։ Հայաստանում ո՞րն է ամենաուժեղ թիմը այսօր կանած։ Տվյալ պահին։ Տվյալ պահին։ Այս արդեն 2 տարի կլինի, որ Հայաստանով ակումբ կա։ Չեմպիոն թիմն է Հայաստանի։ Հայաստան ակումբ։ Հայասա։ Հայասա, հա, Հայաստան, երևույթ։ Так, նրանք են չեմպիոն 2 տարի։ Так, տվյալ պահին։ Ձեր թիմը որտեղում է։ Երկրորդ տեղում։ Երկրորդ տեղում եք դուքնում։ Քանի գոլ եք վաստուղել։ Այս դեռ քիչ, որովհետև առաջնությունը նոր է սկսվել։ Քանի խաղում, ինչքան ենք բացողը։ 6 խաղ ենք խաղացել։ Так, բացենք թողել կարծեմ 3-4 հատ գոլ։ Հա։ Ընդհանուր խաղերից, ոչ թե մենակ մեկի ժամանակ։ 6 խաղում 3 գոլ։ Հա։ Այսինքն դուք Տերշտեգենից լավ եք խաղում։ Տերշտեգենը 22 խաղում 5 գոլ է բացել։ Հավասար։
Du kek yev teshtegin. Lav, parze. Mes pghpegha harkavor. Zes pghpegha harkavor. Ayo. Pghpegayin harts es et vor hnchi. Yev aispisov mer gortsenkenerits meke, meki anuna, sksume anglerein barov, isk heto sharanakume hayeren barov. Barov? Bare. Երկու վանկա ոնց որ առաջին վանկը անգլերեն է, երկրորդը հայերեն։ Ինչ կնում։ Իսկ շատ դժվար հարցի։ Առաջինը հուշենք, ով անգլերեն գիտի։ Գիտենք, այո։ Գիտեք։ Համար, համար, ինչպես է անգլերեն։ Արմինե, դու չեք ոնց։ Հավա։ Համար։ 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 Numbers։ Numbers, չէ, չէ։ Քեզ համար ունի։ For you։ Համար։ Համար։ For։ Հա։ Ամեն ինչ ասեցինք երեխի, արդեն մնում է պարենք։ Եվ այսպիսով ունենք գործընկեր, որի առաջին վանքը սկսում է անգլերեն, շարունակությունը կարծես թե հայերեն է։ Կարծեցինք, որ սկիզբը for է։ Fortuna. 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 Ասենք մենք առաջինը սկսում ենք։ Ես ասում եմ, իմ արտագրում եմ, իմ օգտականը ինձ հուշելա։ Fortuna-ն էլ ոնց չենք գլխի ընկե։ Որովհետև անի միշտ եմ ասում կարթան, դեղ հովանավորը գրած է Fortuna։ Լել ես համասում համ սկլերոս, համը չեմ տեսնում։ Եվ այսպիսով, մի քանի խոսք Fortuna-ի մասին։ Fortuna Home խանութ սրահը ներկայացնում է 40-ից ավելի եվրոպական բրենդների հարուստ տեսականի եւ որակյալ տեսականի տան առանձնատան եւ ամառանոցի համար։ Fortuna-ում կարող եք գտնել հետաքրքիր օրիգինալ եւ կրեատիվ նվերներ։ Անդրության հարցում ձեզ կօգնեն իհարկե արեստավարժ խորհրդատուները։ Եվ ամենակարևորը Fortuna-ն իհարկե բոլոր այդ եվրոպական տեսականին հասանելի է բոլոր տեսակի մարկած համար տարբեր գրպանների պարունակությամբ այսպես։ Խոսքը դրա մասին է։ Հասցեներ Ավետիսյան 63 եւ Թումանյան 10։ Տակ ինչ է կատարում։ Պրինց Կոճապղպերն եք սարկացնում։ Այո։ Արմինե, ով է ասել, որ դու կարող ես կտրատել։ Դու դարպասապա ես, այն կոմարին։ Ինչեր գոլերին չեն հասե։ Բայց Արմինեն շատ լավ է կտրատել կոճապղպեղը առանց կլպելու։ Կեցես։ Հետո Արմինը կկլպի։ 1000 անգամ ասացի։ Բայց ես չպիտի կտրատեի, ոչ։ Ես ասացի, թող ես ու սիր չեն տեսնում, սպասի։ Տեսնում որ կարամ ժամանակը կա։ Հա, բայց առանց կլպեի։ Բայց համով է եղել։ Չէ։ Չէ։ Եթե դες թվում է, պետք է փորձել օրինակ կապից տարբերակ։ Կա օպցիա այդպես փորձելու։ Ինչպես որոշեցիք դառնալ ֆուտբոլիստուհի, ինչպես դա տերորիցավ։ Ես մանկուց ձգտել եմ, շացել եմ այդ սպորտը։ Ուղղակի մինչև հիմա էլ այդքան հայտնի չի, որ կանանց ֆուտբոլ կա Հայաստանում, ասեմ ժողովուրդ։ Մենք եկա գոռում ենք կարոտան ցիրիգում։ Կանանց ֆուտբոլ կա Հայաստանում, այո։ Ով չգիտի իմացեք, հիմա կիմանան։ Բան չի չեք։ Օրինակ երեկոյան, երբ որ արդեն պարապմունքներից ազատ ենք, բան կարա այդպես ֆուտբոլիստ ու հիներով հավաքվեք եւ միտինգներ կազմակերպեք, որ մարդիկ իմանան ձեր մասին։ Սկսեք ձեր թաղերում։ Հետո կռվի մեջ ընկնենք, չէ՞, օրինակ։ Ինչ կռիվ կա։ Միտինգներում եփա կռիվ եղե վերջի անգամ։ Միշտ, միշտ լինում է։ Так, եւ ինչ։ Հիմա իմացան։ Եվ երբ որ իմացա, հաճախեցի եւ պրոֆեսիոնալ ավելի։ Հետո համալսարանը համալսարանում տվեցի ֆուտբոլի բաժին, ու մինչեւ հիմա էլ։ Մինչեւ հիմա էլ։ Ամեն որպես մասնագիտություն էլի առաջին։ Так, так։ Արմինեն դարպասապահուհի է, իսկ դուք։ Ես եզրային պաշտպան, աչ։ Եզրային աչ, աչ։ Այո, բայց խաղել եմ ի՞նչ, որ կիսապաշտպան եմ խաղում։ Ձեր ուժեղ ոտքը աչ, աչն է, աչլիկի։ Ձախ ոտքը քայլելու համար է մնում։ Բազելու համար է։ Ես հակառակը, ձախլիկ եմ եւ ձախ պաշտպան կամ եզրային կամ կենտրոնական։ Կենտրոնական, գլխով էլ եք լավ խաղում, հաստատ։ Փորձում եմ լավ խաղալ։ Ինձ թվում է, ես պետք է լինեի կապիտանը, որ կանգնեի ձախ եզրում, որովհետև ես ձախ պաշտպան եմ։ Ճիշտ է, ես աջ։ Մենք հակառակային դիրքերով կանգնել, չէ՞ որ դաշտում ճիշտ պետք է կողնենք։ Ճիշտ կապ չունի մեր համար խոսքը։ Ինձ թվում է ավելի ճիշտ կլիներ, որ դու Արմինեի հետ լինեիր, որ ձախ եզրում լինեիր, ես աջ։ Ինձ ավելի դարպասից սկսեր խաղալ։ Եթե Հայաստանի կանանց ֆուտբոլը տղամարդկանց ֆուտբոլին կտա կանցնի։ Հիմա այդ Նորվեգիան այդ վիճակն է, չէ՞։ Նորվեգիան, որովհետև բոլոր թոքուց աղջիկները խաղում են ֆուտբոլից Հայաստանում։ Մեզ մոտ տարիքով աղջիկներ են խաղում։ Հայաստանում դեռ նոր է զարգանում կանանց ֆուտբոլը։ Այսինքն փորձում ենք զարգացնել, որովհետև տարիներ առաջ շատ վատ էր։ Ուշադրություն չէին դարձնում։ Մենք առաջի քրիստոնյա ազնենք,
Norvegacinere, 10-րդ դարում զորով, շարով դարան քրիստոնյա։ Հիմա մենք 6 դարած կհասնենք դրանց երբ ֆուտբոլում, թե ավելի շուտ։ Ավելի շուտ։ Ավելի շուտ։ Okay. Հուսով ենք ավելի շուտ։ Հուսով ենք, ես էլ։ Так, բրինձը ո՞նց է կիմանում, էփելը թե չէ։ Մի հատ հեսա կիմանում։ Քալ վերցնեմ։ Էդ ի՞նչ է կան։ Օսլա։ Օսլա, ե՞։ Օս, դա ի՞նչ է, չէ՞ սա աղ է։ Հա։ Հա։ Որտե՞ղ է գուշը։ Շատ։ Շատ։ Նորմալ է։ Հիաս քանչ։ Ես չգիտեմ։ Ես գիտեմ, էլի։ Նա փորձի։ Բրինձի մեջ աղ չի լցվում։ Ես լցրել եմ։ Okay, լավ, ինչ Արմենը ինչ որ ասում է, ճիշտ է անում, կամ ինչ որ անում է, ճիշտ է ասում։ Так, անդրադառնանք եւ վերադառնանք ինձ սիրելի Աթենքին, ես չգիտեմ, աղջիկների պատրաստած ուտելիքը համեղ կլինի թե չէ, դա կասի պարոն Արմենը եւ իրենք կասեն, բայց ես համոզված եմ, որ այս ամենը, որ դրված է այս սառնարանում, շատ համեղ է, քանի որ Աթենքը չհամեղ բան չի պատրաստում։ Աշխատանքից հոգնած եկել եք տուն, սոված եք, ժամանակ չունեք, բացում եք սառնարանը եւ այնտեղի Աթենքի կիսապատրաստվածքները հանում եք եւ պատրաստում եք 10-15 րոպեվա մեջ ձեր ուզած ուտեստը։ Պելմենի, խինկալի, մինի խինկալի, կևյան կոտլետների մեծ տեսականի, սպանախով, պանրով, դասական ռուլետներ եւ Աթենքի կիսապատրաստվածքները ունեն 3 շատ կարեւոր առավելություն։ Շատ համեղ են, ոչինչով չեն զիջում տնականին։ Եվ ամենաթանկ բանն են խնայում մեր կյանքում ժամանակը։ Ասում եմ քեզ, ինչի համար է կանաչին, ասում ես չգիտեմ, բել ենք անենք։ Դե բել ենք ուրեմն, պիտի օգտագործենք, չէ՞։ Okay. Էս իմպրովիզեր կանաչին։ Բայց ինչի համար են կանաչին վերցրել։ Ես չգիտեմ, պարոն Արմի կանաչի չէր օգտագործում։ Այո, ես էլ եմ այդ ասում, բերեցին, ասի լավ, չկա, չկա։ Չկա, չկա, օգտագործեք։ Ու որոշեք տապակեք կանաչին։ Այս հաղորդումից հետո համենայն դեպս այս ուտեստը կոչի Արմինե ուտեստ։ Այո։ Ինչու ոչ։ Աշխարհի բոլոր ռեստորաններում կապ չունի, Տոկիո, Բուենոս Այրես, Ֆրանկֆուրտ։ Ես հավատում եմ։ Աբարան, այո։ Աբարանից թող սկսվի, ես դեմ չեմ։ Այո, ինձ թվում է, որ Աբարանից ավելի հեշտ կսկսվի, քան Տոկիոյից։ Ինչ կասեք։ Այս շաքարավազից պետքա լցվի։ Շաքարավազից, այո։ Ինչ։ Բրինձը հումա։ Որ պետք է փակել։ Փակել եւ աղոթել։ Շաքարավազը պետք է լցվեր ուր։ Այս հավայի մեջ։ Հումա մսի մեջ։ Ոչ։ Չէ, քես հումա։ Հաստատ ճիշտ ես հիշում, ինչ պիտի պատրաստենք։ Հիշում եմ, որ բրոկոլի կար։ Իսկ սոյայի սոուսը։ Սոյայի սոուսն էլ, այո, ապրես։ Մեղը, ինձ թվում է, սոյայի սոուս։ Հիմա լսեմ այդտեղ մեր։ Բայց ինչ հետաքրքիր է ստացվում կանաչիով։ Կանաչիով շատ հետաքրքիր, ուղղակի սա կանաչին այրվելու է։ Լսի, օրի հոմանիլը։ Եթե պատրաստ եք, այո։ Так, ի՞նչ վիճակ է այստեղ։ Հիմա չէ։ Սպասի Թոմիչ։ Իսկ ուր է ձեր կոճապղպեղը։ Կոճապղպեղը մեջնա, սխտորի հետ։ Շատ մանր է կտրատ, հա։ Հա, օքեյ։ Մտեք պարոն Արմին, այնպես երկար-երկար է կտրատ, դրա համար։ Ճիշտ է։ Ես ո՞ւմ ես ասում։ Ոչինչ, ոչինչ։ Ինձ ո՞նց ասել եք, ինձ արել եք։ Կոճապղպեղը դու ինձ ասում ես մանր կտրատի, իսկ գլումով եկավ, ասես, որ պետքա վիդեոյին ո՞նց է երկար։ Դու ընդհանրապես տեսել ես վիդեոն, թե ուրիշ բաներ նայել։ Չէ, տեսել եի։ Բայց դե ոչինչն էլ, ուտելուց արդեն չեն նայում երկարա, թե տեսքը կարևոր է, չէ՞։ Տեսքը կտեսնենք հետո ինչ կլինի, լավ։ Սոյա լցրեցիք։ Այո, մեղը լցրեցին։ Լցրեցիք, հիմա խառնում եք։ Հիմա էս անջատված է, իզուրել անջվում է։ Սայփված է արդեն։ Հիմա պետք է այնտեղ ավելացնեք միսը։ Հիմա բրինձով կզբաղվես դու։ Օ, բրինձով ոնց զբաղվի։ Բրինձը պետք է էփի, ուղղակի զբաղվելու բան չկա։ Հիմա միսը արդեն ավելացրեք այստեղ։ Մի դոկ։ Էսի վերցնում։ Իսկ ժամանակին, ժամանակին ինչ որ մեկը նայում է։ Չէ։ Հա։ Ոն հնարինա։ Նել արագացրա, ժամանակ չմնաց։ Չանեմ, չան։ Նել։ Ասում։ Հետ հիմա։ Պատկերացրեք, որ մենք չունենք ավելացնելու հնարավորություն ժամանակ։ Սա ֆուտբոլ չէ։ Շատ լերը ես դրել։ Այո, արագ, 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 արագ։ Արագ, մի քիչ ոն, այո, բրինձ լցրեք։ Արագ, ուտես, ուտես, ենք ապսի մեջ։ 26 վայրկյան ժամանակ է մնացել, արագ։ Մի հատ էլ ապսեն շուշուտ 20 վայրկյան։ Արագ, արագ, մի քիչ։ Լցրեք ապսեն մեջ մի բան։ 15 վայրկյան, 15 վայրկյան։ Մերսի։ Սերեն, 8 վայրկյան։ Հնարավոր չի։
Ուրեմն մենք 4 2 3 վերջ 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 մենք ուզեմ հասկանալ որը ցիլի հարված եք եղել եք ով պետք է ժամին նայես ներ ջան ինչ ավես ժամը թռավ հիանալի հիանալի Շատ համով։ Ի տարբերություն ֆուտբոլի ֆեդերացիա ես ամեն ինչ տեսնում եմ։ Ճիշտ է։ Так, ո՞րն եք տանում հակառակոր թիմին։ Եվ դուք էլ։ Հակառակոր։ Մենք կընտրենք։ Էս մեր դեսերը չէ։ Մենք կընտրենք բրենդովը։ Սա։ Եվ դուք կընտրեն։ Կապիտանն է բերում, կապիտանն է։ Էս կտա։ Կապիտանն է բերում։ Ո՞րն է վիճակն է։ Չէ, ոչինչ։ Էսի կտանենք իրանց։ Պրինցը էս մեկ մեջ շատ ա ու կծուպի բարա։ Արի էսի տան կամինեն։ Բայց այդտեղ սոուսը շատ ա, ապսեից դուրս ա գալիս համարյա։ Ոչինչ։ Ոսա ցին չի նայվում տենց։ Նել, կարևորը համնա։ Բերեք։ Ահա, տակ, բարի, մի րոպե։ Ահա։ Բարի, խորժակ, այստեղ։ Էփելա բրինձը։ Բայց այստեղ բրինձը կա։ Տակ, բարի, սկսեմ շարմի թիմն է փորձում, այնտեղ տարեք, դերեք ձեր արջը, ընդունա։ Դուք փորձեք։ Դուք էլ գրեք ձեր արջը։ Շտապօգնություն կա, բայց մոտ։ Կա։ Ավելի շատ մենք պետք է ասենք։ Իրականում եմ ասում, իրականում եմ ասում։ Իմ կարծիքով պետք է մենք հաղթենք։ Հաստատ։ Հումա։ Արմինեն ունի շատ ուժեղ։ Հնարավոր չի։ Հումա։ Պրինձը։ Պրինձը։ Ուտո։ Պրինձը պետք է մի քիչ հում լինի։ Ինչ։ Համո՞վ է։ Բայց համունքը հենց լավ են արել։ Համունքը լավ են արել։ Հումը հեճ։ Հումը հեճ։ Որը տաք է։ Ինչ ես ուզում փորձես։ Մենից։ Հա, միսը, չէ։ Ձերից չի կարա փորձի, որովհետև չունեք։ Փաստից կարա փորձեք ձերից։ Հա, մի րոպե, դենի փորձեք, մի հատ միսը փորձեք։ Արմինը ունի ամուր ծնոտներ, տեսեք ոնց է ծամում ձեր։ Ու միսը տակ։ Չհանձնում ես ծամի։ Էս մարդկանց մատները կհարդարեք, էս էս ու տեսնից հետո։ Եսին։ Չի գիտեմ ասում։ Լավ։ Տակ կապույտին կընտրեմ դուք փորձեք։ Ուզում եմ սովոր։ Ահա։ Փորձեք։ Այսպես արդեն երևում է որ հումա։ Հա դե, ոչինչ։ Դե հորթի միսի հումը ոչինչ։ Խոզի եւ հավի հումնա։ Ват։ Սա ոչինչ։ Ой, կծուեր։ Կծուեր։ Ват է ամեն ինչ։ Նորմալ է։ Մարտել 20 րոպե կտրատի ու վերջում sense փչանը։ Ասենք էս ի՞նչ կապիտան ես դու։ Բողոքվում ես։ Հա։ Ինձնից։ Հա։ Արմինը ավելի լավ է ֆուտբոլ խաղում։ Ձերն էլ իդեալական չէ։ Շատ ավելի լավ ֆուտբոլ է խաղում Արմինը։ Ասում նորմալ է։ Կան ու տեստես պատրաստում։ Լավ, լավ, շնորհակալություն գեղեցկուիներ։ Ես համոզված եմ, ուզում եմ ասել, ոնց ֆուտբոլ են խաղում, թե՞ պատրաստում են, բայց չէ։ Համոզված եմ, որ ֆուտբոլ շատ ավելի լավ է խաղում երեխեք։ Ասեք, որ դա այդպես է։ Անպայման։ Անպայման։ Լավ, բարի։ Ինչ է։ Գրվեք արդեն։ Դրա համար ժամանակ չեն գտել պատրաստելու, բայց լավ մարզվել ենք, ճիշտ է աղջիկներ։ Ճիշտ է։ Ճիշտ է։ Եվ հույս ունենանք, որ օրից մի օր Մեսսի եւ Կրիստիանո Ռոնալդոյի նման աշխատավարձներ կունենանք եւ կունենանք մարտիկ, որոնք որ կգան ձեր տունը, հատուկ ձեր համար կպատրաստեն, մենք էլ կգանք ձեզ հյուր մեզ եք ուտացնենք։ Լավ, պարոն Արբի սպասում ենք ձեզ, բայց պարոն Արբին պետք է մի հատ գնալ եկեղեցի, ինձ թվում է, որովհետեւ շտապօգնությունը ամեն ինչ չի կարող փրկել։ Պարոն Արբի, բարի ախորժակ, սպասում ենք ձեզ տաղավարում։ Ասա որ անի ենք լավ էին սորքել։ Չասես իրանց մոտ։ Դուրս գանք, չասես իրանց մոտ։ Բայց հո։ Պարոն Արբին արդեն տաղավարում է եւ սովորաբար ասում եմ եւ հիմա հաճիկով կհամտեսի, իսկ հիմա ասում եմ եւ հիմա կփորձի փորձել փորձելը։ Բարի ախորժակ։ Շարը փորձանքից հեռու, այո, պարոն Արբի, աղոտք միացեք դիտեք մտքում։ Այսի կարող է դա ինչ փրկիս։ Շատ արագ ժամանակ անցավ, դրամար բարսա։ Ինչ հասցրեց։ Ես չեմ էլ իմանում ես ինչ ուտես դա։ Սա ուրեմն բրոկոլիով, մսով, բրինձը։ Ну, հա, այնտեղ ուղակի բրոկոլի մսով։ Հասկացա։ Ստեր առանց բրոկոլի մսով։ Այո, ստեր բրինձ մսով, այնտեղ բրոկոլի եւ Մենք չոր խառնենք իրար համու բան կստացվի։ Կարող է, չէ՞, հա։ Ստայց։ Սկսեք։ Լավ։ Ինքան դաժան չէ, բայց։ Չէ, դե սոուսը համեղ պետք է լինի։ Սոյա, մեղր, կոճապղպեղ, սխտոր, հալապենյո։
Լավ, ասեմ վատ չի։ Կարող ես ավելի վատ։ Այս ոնց որ ավել վատ բաներ շատ եմ ուզել, իստե։ Լավ, սոսը համաձայն բրինձ է փաթը, միսը նորմալ էր, ծանվում էր, չնայած ես փոքր կտորը վեցրա, ռիսկի չգնացի։ Ստեղը բրոկլին է փաթը երևում։ Մենք կանաչին։ Ահա, դե կանաչի էլ են տապակել, դա իմպրովիզ էր։ Սա էլ է սոսը համով։ Տեսնեք, որ այդքան է վատ չէ, ինչ կան մենք մեզ պատկերացնում։ Նամ պայման, հա, չէ, ավել հետ շատ տկեղ այրևում, գեշա, տենց կոպտասած, բայց դա համև է։ Համով էր, հիմա… Հիմա մնումա որոշի պարոն Արմին, թե ով է հաղթելու, և շուտով կիմանանք, թե ով է հաղթելու պարոն Արմինի որոշումը կայացնի, մասնակիցները արդեն կրել են տաղավարում, և կտեսնենք, թե ով է հաղթելու։ Եվ այսպիսով արդեն տաղավարում են թե մասնակիցները, թե մեր շեֆ խոհարարը, որը որ փորձել է։ Պարոն Արբի, խնդրում եմ շատ կոշտ չդատել, քանի որ գեղեցկուհիները զբաղվում են ֆուտբոլով։ Ինչպես եք։ Լավ, դուք ինչպես եք։ Հիմա կարևորա թե դուք ինչպես եք։ Էս մեղմ էր, սրանից վատները եղել։ Դա արդեն հուսադրող։ Արդեն էսի են առաջի level 1-ն, այլ ես միջով god level հասել եմ։ Համաշխարհային ռեյտինգում ամենավերջի տեղը չի։ Էսի level 1-ն սկսնակն, այլ ես իստա սկսնակ փչացնողը նախապեսի, բայց դե հիմա շատ դժվար է իրականում, որտեղ երկուսն էլ հենց ոչինչ էլի, դուք պատկերացնում եք ինչա կատարվել, այսինքն ես չեմ ասում ինչ է կարել, բայց կարծեմ այսօր կնայեմ հաղորդումը ինձ եւ այլե ոնց է կսենց։ Լսրե էլի։ Լցնող ուրիշ մարդ էր։ Ֆուտբոլի կապչուն։ Մարտա Հարդալյան հետ կապչուն։ Հա, էլի չեն հասել փաստերեն։ Այո։ Կամ Երջանիկ են, կամ Սիրահարված աղջիկ։ Ձերագիրը գորի արդեն հայտնի է, էլի, երբ որ օգնում է։ Լավ, ստեղ համով էր։ Բայց չէ, նորմալ է։ Այսինքն ուտող էր։ Մենք որ շատ սովածին են ուրիշ բա տարբերակություն ունենաս, հաստատ կուտի։ Ունես չի որ կարող խանգարի, բայց մի քիչ կարող ասկսես շատ ծարավել, այնքան սոյայի սոսը շատ է։ Ու ինքը ջրի կա։ Ստեղ էլ բրոկոլի կա այդեղ։ Նույն իրավիճակն է, ուղղակի ստեղ հնարավորությունը 4 հաց մի բան տունը գտնվի, լսես վրա, դες թաթախես, որ այդ բանը մի քիչ սոսը մեղմանա կամ սոսը թեթևացնես, բայց երկուսն էլ համով է։ Ստեղ մի քիչ միսը հումա, ստեղ միս ավելավ այված։ Ստեղ չեմ ասում ինչի կանաչի կա, ստեղ չկա, կամ ինչի ստեղ պետք է լիներ, ստեղ չկա, ճիշտ է, բայց ստեղ էլ բրոկլին է պակասում։ Բայց երկուսը ոնց որ խառնենք իրար, մի բան կստացվի, էլի։ Մի քիչ էլ երկար եփենք։ Բայց հետաքրքիր է, որ համերը համով է ստացվել։ Այն ինչ որ համով ճիշտ է, ճիշտ է, այսինքն համով է։ Ուղղակի մի քիչ սոյան շատ էր։ Բարձր։ Լավ, դեր չգիտենք, այսինքն ես չգիտեմ ով է հաղթել, պարոն Արմին գիտի, հիմա հանձնենք ձեզ ձեր նվերները, հետո տեսնենք, թե ով է հաղթելու և ով է տանելություն գլխավոր մրցանակը։ Կա կնտրեմ, Մարանեկի կողմից ձեզ նվերներ։ Շնորհակալություն։ Բլագույն կողմից նվերներ։ Եվ աթենքի կողմից։ Երի քաներից մի քաշի։ Սկզբից դուր եք գնալու, թե միանգամից մարզման, հասկանա։ Չէ, տուն։ Տուն, հա, լավ։ Ես ձեզ օգնեմ։ Եկեք էստեղ։ Էստեղ, հա։ Մնումա պարզենք, թե ով է տանելու իր հետ տուն գլխավոր մրցանակը, որը տրամադրել է մեզ Organicus մուլտիբրենդային խանութների ցանցը։ Ուրեմն նվեր քարտը այստեղ 20,000 դրամ, իսկ ի՞նչ է Organicus մուլտիբրենդային խանութ ցանցը իրենից պարունակում՝ մազերի, դեմքի, մարմնի, օրգանական ծակմամբ խնամքի միջոցներ, գեղեցկուհիներ։ Գնումների համար պետք է այցելել Երևան Մոլ առաջին հարկ կամ Դալմա Գարդեն Մոլ երկրորդ հարկ։ Օրգանիկուս երեք խնամված և ինքնավստահ։ Տակ, աղջիկները համ խնամված են, համ ինքնավստահ, բայց ինձ թվում է, որ ոչ մեկին չի խանգարի լինել էլ ավելի խնամված և էլ ավելի ինքնավստահ։ Չէ՞, Արմինեն նենց ավարեց, նա հրաշք ստապում է։ Նենքան ինքնավստահ ինքը որ։ Արմինեն, ինքնավստահ է, որ հաղթելու եք այսօր։ Այդ առումով։ Այդ առումով, այո։ Ուրիշ ինչ առումով։ Մենք այդ քարտի հարցով կզբաղվենք 4-ով։ Ահա։ Ինչո՞ւ Արմինե, դուք ֆիզիկապես ամենաուժեղն եք այս քարյակում։ Չէ։ Չէ, ո՞վ ամենաուժեղը։ Անին։ Անին, Անին,
Իսկ անին չի ասում տենց ամպագորգոր բարեր, որ մենք զբաղվենք, ամեն ինչ իրականում կախված է պարոն Արմի գնահատականից, կապույտին, դուք ինչ եք մտածում, որ հաղթելու ես։ Ինձ թվում է ինք։ Չա, դուք ես, հա։ Ֆուտբոլում ինքնավստահությունը կարևոր բան է։ Կարմի թիմի մատնահարդարն եմ ուզում ասեմ, Արմենին ամեն ինչ պարզ է, ով է հաղթելու այսօր։ Անկեղծ։ Չես վախենում Արմինից բաց։ Սիրում եմ անկեղծ մարդկանց։ Բայց մենք բրոկոլի ենք դրել, չմոռանա։ Տակ, լավ։ Հիմա հետ հաշվարկ ենք անում 3-2-1 եւ տեսնենք թե ով է հաղթելու։ Պարոն Արմին, հետ հաշվարկի վերջում բացի կափարիչը։ 3-4, կես։ 3, 2-1. Տարա։ Դուք հաղթել եք, այո, խնդրեմ։ Սած ես։ Ես կմեկապեմ։ Այո։ Շնորհավորում ենք Կարմին թիմին, հաղթողներին, Կապույտ թիմ։ Աճելու տեղ ունեք, մնացածը կբացատրի պարոն Արմին։ Լսենք ուրախալի։ Բրոկլի։ Բրոկլի։ Ահա, ահա թե ինչ ուտեստը բրոկլիով է։ Ո՞նց ենք միադրել։ Ուտեստը բրոկլիով է, երեխե, ոչ թե բրինձով։ Բրինձը խորտիկ է։ Իսկ բրոկլին չէ, ձերը ճիշտ եք ասում, ինչ կարծես դու։ Այսինքն բրինձի պակասը, ինչի՞ ես պարոն Արմիտի եք խոսում։ Ոչինչ։ Բրինձի պակասը այդքան ցավալի չէ, ինչքան բրոկոլի պակասը։ Իմանայի բրինձը չենք իսկ ի՞նչ։ Պարզ է։ Այդ ես եմ եղավոր, որովհետև չկարողացա ձեր բրոկոլին։ Հերու էր դրած մեջ։ Հերու էր, մենք չենք տեսել։ Կարողացա նետել։ Այո։ Այսօր այսքանը կհանդիպենք Շանթի եթերում եւ եւս մեկ անգամ ուզում ենք հանրությանը հասցնենք, աղջիկների ֆուտբոլ գոյություն ունի, կանանց ֆուտբոլ գոյություն ունի եւ աղջիկները եւ կանայք ունեն հավասար իրավունքներ զբավելով իրենց սիրված գործերով։ Դա լինի ֆուտբոլ, գիտություն, կառավարություն, ով ինչով ուզում է, դրանով պետք է զբաղվի։ Ճիշտ եմ ասում։ Իհարկե։ Հանդիպենք Շանթի եթերում ծեր։